Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, հույսով եմ, որ բոլորդ լավ եք սիրելիներս, ինչպես միշտ այսօր եւ առավոտյան միասին սրճելու ենք, թեյելու ենք, ովքեր սուրճ, ովքեր թեյ, պատրաստվեք, որ միասին ըմպենք սիրելիներս, մի րոպե. Ինչպես հարկն է, ջուրը պատրաստ, ես իմ սուրճը դրեցի, դուք էլ դրեք ձեր սուրճը կամ թեյը, մեկ գթար, հիլքը. Մի հատ էլ խառնենք, թողնենք, որ ետքի. Այս անտեր եղանակները չի տաքանում, հիշում եմ, որ անցյալ տարի ես եկել էի, համարյա այս ժամանակները կիսաթև էինք արդեն ման գալիս, կիսաթև էինք հագնում, բայց հիմա այս տարի տեն չի, հաջրևոտ եղանակները, սաղը, ես էլ մոռացել էի, որ ես բլուսկեն ունեմ, իհարկե եսի ժիլետի նման էր, որ կողքերը կոճկովի, կնոպկեք էր մեծ, խոշոր, տենց էի հագնում, հետո որոշեցի, որ կարելի է բլուսկա սարքել, և սարքել տվեցի բլուսկա, մոռացել էի, որ հենց ինքը այս եղանակների համար է, այսօր որ շկաֆից բացեցի, տեսա հիշեցի, այս որ հիմա չհակնեմ, երբ եմ հակնելու սա, որ ասում եմ վրազով եմ տղա չի ծնվում, հիմա ես եմ վրազում եմ, որ շուտեմ անհամբերս. Ոնց որ արդեն եղավ. Սիրելի հետևորդներ, կդնեմ սեղանին, իհարկե կսրճեմ խոհանոցում, ինչպես միշտ. Առաջներում ճիշտ է խոհանոցը տան տիկնոջ սենյակն է, որ միշտ իրան ասենք ժամանակը անցակացնում խոհանոցում, ժամանակ որն է 2000 թվերներ, ամուսնուս ասում եմ միակ փոքր հեռուստացույցար դնեմ, որ համ նորությունները լսեմ, համ էլ իմ խոհանոցի աշխատակն անեմ, վերջը տենց էլ ասելով մնաց, ոչ էլ ինչ եմ ուզում ասեմ, որ մեր տեղը այստեղ է, այստեղ խոհանոցում, հիմա միասին կսրճենք, գնամ հատ կարամել բերեմ, գնացի, կարամելի տեղը շոկոլադ գտա, իս շոկոլադա չգիտեմ, լիմոնովի շոկոլադը ես շատ եմ սիրում, ընդհանրապես լիմոնովի վաֆլի, լիմոնով կարամելը իմ ամենասիրելին է, սիրելի հետևորդներ, ուրեմն նախքան իմ սուրճին հասնելը համ էլ թողնեմ մի քիչ բանանի, հալվի, մի երկու հարցերի պատասխանեմ, սիրելի հետևորդներ ջան, իմ հետևորդներից ինքը գրած է Իվան, բայց ինքը Մարգոն է,
Մարգո ջան, ես շատ անհանգստացած եմ եղել քո համար, որ դու մեկնաբանություններում չկաս, չիմանաս թե չեմ զգացել եմ, բայց ոնց հաղորդվեի քո հետ, հետո որ արդեն մեկնաբանությունում գրեցի, բա ինձ չէի փնտրում, որ ես չկայի 10 օր ինտերնետ չունեի, Մարգո ջան, քեզ շատ էի փնտրում, բայց գտնելու ճար չկա, հենա դու ինքդ հայտնվեցիր, բա բոլորի պակասություններ ես զգում եմ, իմ ամեն օրվա մեկնաբանություն գրողներին, ես բոլորին գիտեմ, ինչ որտեղ կարող է անունով չհիշեմ, բայց զգում եմ, որ ինչ որ մեկը երկուսը պակաս է, սիրելի հետևորդներ ջան, բոլորիդ էլ հիշում եմ, ես մեկն ինչ սրա մասին ինչ պետք է ասեի, Անահիտ, Անահիտ Դավթյան ջան, Դավթյանները մեր Շամշադինի ազգանունները մեր շատը Շամշադինում են ապրում և մեր գյուղում, Շամշադինի Ղրղի գյուղում Դավթյաններ ունենք և Դավթյանների շատ լավ ճանաչում եմ։ Ես ինքս Ղրղեի ծնունդ եմ, բայց շատ վաղուց եկել ենք մայրաքաղաք, Երևան, ապրում եմ Երևանում։ Ճիշտ է, կյանքիս 18 տարի անցել է Հունաստանում եմ ապրում, մի տարի է որ եկել եմ, բայց ես Երևանում եմ ապրում։ Մենք Ղրղեից տեղափոխվել ենք 70, ինչքան եթե չեմ սխալվում, 75 թե 4 թվերին։ Իմ ծնողներս էլ, չգիտեմ, մեզնից հետո էլ իմ ծնողներս են տեղափոխվում Կրասնոդարսկի կրայ Կուրգանինսկ քրոջս մոտ։ Մենք վաղուց գյուղից դուրս եկած ենք։ Երևի որ ասեմ, եթե իմ հասակակից լինի, դեմքով էլ կարող է չհիշեմ, բայց ազգանունով կճանաչեմ։ Դե մնացածն էլ չեմ ճանաչում, որ ասենք մինչև 2005 թիվը գնացել եկել ենք, մեր տունը Գյոլի հող են ասում, այդտեղ է եղել, եկել եմ կիսուր ակսստուն, ընտից էլ հետ ենք եկել Երևան, չենք շփվել այդքան շատ, ճիշտ է, դե իմ հորեղբորների ընտանիքները, իմ հորեղբորներին գիտեմ, հորեղբոր, հորաքրոջ, երեխեքին բոլորին գիտեմ, չեմ մոռացել։ Գիտեմ, որ մի անգամ էր ոտքս գյուղը գնի, չգիտեմ կգնի թե չի ընգնի, այս անգամ կգնամ բոլորին կտեսնեմ։ Մի անգամ գնացի, բայց չգնացի։ Չգիտեմ ինչն է պատճառը, բայց այս անգամ անպայման, եթե իհարկե ոտքս ընկավ գյուղ։ Սիրելի հետևորդներ ջան, դե ինչ ասեմ, չմոռանամ զգուշացնել, որ բաժանորդագրվեք անպայման, լայքեք, կիսվեք, սիրելիներ։ Սեք ես անտեր հազը չի անցնում։ Այդքան տարի ես Հունաստան ապրեցի, մի հատ չհիվանդացա, չհազացի, իսկ եկ աստեղ հազը բերեցին գցին տուն, ինձ էլ հետը հիվանդացրին։ Դել այդպես, դել բողոքեցի, բան չթողեցի։ Սիրելի հետևորդներ ջան, դե ուրիշ ինչ ասեմ, բոլորից շատ շնորհակալ եմ ձեր լավ մեկնաբանությունների համար, վատին էլ արանքից հանում եմ, որ վաբշե էլ չերևան։ Շատ ժամանակ չեմ ասում ձեզ, բայց ես զգում եմ, որ իրան այդ հենց առաջի բառից ինքնից դուր չի գալիս, ես իրան ոչ պատասխանում եմ, ոչ ներվեր քայքայեմ, ոչ էլ միանգամից սև ցուցակ եւ վերջ, որ նա էլ կյանքում էլ մանգա գտնի, ինձի չկարա գտնի։ Ինձ պետք են լավ մեկնաբանություններ, ճիշտ է, կարող է մանր-մունր բաներ լինի, բոլորիս մոտ էլ լինում է, չի կարելի ամեն ինչը հաշվի առնել, ամեն ինչին արձագանքել, սիրելիներս, դե մենք, ոնց որ ասում են, մենք մերոնցով, դե խմենք մեր սուրճը, մեր թեյը, սիրելիներս, դարը ոնց են խմում,
Լիմոնով շատ լավն է շոկոլադ։ Այս սիրելի հետևորդներ ճոն էդ հազը ինձի խեղտեց։ Երևի շոկոլադը ճիշտ է լիմոնի էր, բայց այդ քաղցրել ոնց որ խեղտեց ինձ։ Հասնել դες մի բանի աման գալի, որ բռնել։ Դե սիրելի հետևորդներ ջան, ինչ ասեմ, այսօր ճիշտ ասած հլա չեմ որոշել ինչ եմ պատրաստելու, բայց ոնց գցում բռնում եմ, հլա որ սարցախցիկում պահված իմ սիրելի մթերքներից ունեմ, երևի դրանից սարքեմ։ Հլա տեսնենք սիրելիներս, հետո նորից կմիանանք։ Սիրելի հետևորդներ, ես իմ ուտեստը պատրաստեցի, ճիշտ ասած առաջին անգամը չէր որ պատրաստել էի, դրա համար ձեզ ցույց չտվեցի, ինչպես եմ պատրաստում, սա բադրջանի խորոված է, դե գիտեք համեմունքները ինչ են լցնում, անենց որ նորություն չի, ես էլ լոբիով կարտոշկով սոուս է, շատ համով է ստացվել, մի քիչ էլ կծու եմ ավելացրել, էլ չես պատկերացնի ինչքան համով է, երկու ուտեստներն էլ շատ համով են սիրելի հետևորդներ ջան, մեր այսօրվա ճաշկերույթից էլ ճաշկերույթ եմ ասում, սիրելի հետևորդներ ջան, դե այսօր էլ սրանով վերջացրեցին մեր հոլովակը սիրելիներս, բոլորիցդ շատ շնորհակալ եմ, ամեն ինչի համար, գեղեցիկ մեկնաբանությունների համար, ուշադրության համար սիրելիներս, չմոռանամ ասել, չմոռանաք բաժանորդագրվել, լայքել, կիսվել, գրվել ձեր մեկնաբանություններով, ձեր կարծիքները սիրելիներս, գիտեք որ ես բոլորիդ կարծիքը հաշվի եմ առնում, բոլորի գրած մեկնաբանությունները կարդում եմ սիրելիներս, դե ինչ ասեմ, շնորհակալ եմ որ մինչև վերջ հետևեցիք իմ այսօրվա հոլովակին, ստեսություն ձեզ, կհանդիպենք հաջորդ հոլովակին, դե գնացինք։